հիմնավոր անհամաձայնություն է, երբ քաղաքական գործիչը քննադատում է եկեղեցականի քայլը, բայց հարգում է եկեղեցու ինստիտուցիոնալ դերը։ Օրինակ, երբ ասում է, մենք չենք կիսում ամենայն հայոց կաթողիկոսի որոշ մոտեցումները, բայց հայ առաքելական եկեղեցին կարևոր կառույց է, էական նշանակություն է ունեցել հայ ժողովրդի պատմության մեջ։ Սա դառնում է պայքար եկեղեցու դեմ, երբ օգտագործվում է մի եկեղեցականի սխալը ամբողջ կառույցը խաթարելու, վարկաբեկելու, սեփական իշխանությունը հիմնավորելու նպատակով։ Օրինակ, իշխանության դրդմամբ եւ խրախուսմամբ կազմակերպչական եւ ֆինանսական միջոցներով ստեղծվում են այլընտրանքային եկեղեցիներ կամ փորձ է արվում զրկել հայ եկեղեցուն իր պատմական կամ իրավական իրավունքներից եւ առաքելությունից։ Երբ խոսքը սկսվում է վերածվել գործողությունների, տարանջատումը դառնում է ավելի ակնհայտ։ Օրինակ, երբ հարված է հասցվում հայ առաքելական եկեղեցուն իրավական դաշտում, հանում են նրա պատմական իրավունքները, օրինակ սեփականության, կրթական ներկայության, սահմանափակում են նրա գործունեությունը, աջակցում են պառակտիչ հոսանքներին։